Ախպեր, էս ի՞նչ ենք լսում։ Զուգարանից բանս եկել է։ Հա։ Զուգարանից եկել է մի մոր նկարը։ Ոչ մի իրան հարգող տղա չէր թողի այդ նկարը զուգարանում գցած։ Ու եթե ստե մեկը կա, որ կարա ինձ դրա վրով բան ասի, հաստատ պատասխան չի կարա տա։ Հա։ Տենց մարդ կա։ Ախպեր, մենք չենք իմացել, որ էդի մորդ նկարն է եղել։ Իսկ դու էս քո մոմենտով ուզում էիր աչուկ հավաքեիր, հա, արա։ Մի վիրավորի ինձ։ Ես ասում եմ, որ ամաչ ես։ Բայց ես քո հետ չեմ վերջացել։ Վերևում ես քեզ կասեմ, որ ոնց հետո։ Չհասկացա, սիգլեն զուգարանի թեման է, հա։ Հա։ Սաղդ եկեք զուգարանի կողմ։ Էս թայֆով։ Լավ։ Ինչի համար։ Արի քսե։ Համ ես զուգարանի մեջը, զուգարանից դուրս քանի մետր հեռավորությունից է մոմենտ ինչ որ բան վերցնել։ Մինչև էս բորդուրը։ Դու ո՞վ է որոշի։ Բորդուրից էս մաքուր է, հա։ Ո՞վ է որոշի այդ սահմանը, ես չեմ հասկանում։ Հիմա եթե դու ինչ որ մեկի տունը զուգարանից օգտվիս ու ջեբիցդ բան ակնի, չպետք է վերցնես։ Կվերցնես, չէ՞։ Հա, Հրաչ։ Չես վերցնե։ Պետք է վերցնես, չէ՞։ Դու ի՞նչ պետք է անես։ Լավ է կվերցնես։ Մի քիչ էս, հա, դες մարդ չի տեսնի, կվերցնես։ Այսինքն դու համաձայն ես վերցնելու։ Մենակ դե մարդ չի տեսնի, պես չէ՞։ Եթե այդպես չես, հա։ Դու ձեն անեք, տղեկ։ Հիմա ինչ որ մի հատ օբյեկտի զուգարանի մեջ, ջեբից որ բան ակնի, չպետք է վերցնեք։ Ժամ է, հեռախոս է, չգիտեմ, ավտոյի բալնիկ է, բումաժնիկ է, շատ գիտեմ ինչ զիբիլ է, չպետք է վերցնեք։ Զուգարանը զուգարան չէ՞։ Էն էլ է զուգարան։ Էդ ուրիշ տեղի զուգարաններ, այդպես մաքուր զուգարաններ են, հա։ Ցոհամոտ է։ Իսկ որ տարն է։ Մարդիկ լուրջ բաներ կքննարկեն, լուրջ բաներ կխոսան, ձեզի համար էլ ստեղից ինչ որ բան վերցնելը մոմենտ է, հա։ Հմիստից բան վերցնելը մոմենտ է։ Դե հա։ Դե հա։ Միստից որ վերցնեմ մոմենտ է, հա։ Ասեք բանեմ։ Խոսացեք։ Լեզուն էդ կուլ տվիք։ Եթե որոշեք որ ինձ բան պտիսեք, գիտեք ուրից գտնիք։